Շնորհակալություն մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, այսօր առավոտյան ժամը 10-ի դրությամբ բռնի տեղահանվածների ընդհանուր քանակը 66500 է, ընդ որում ես ուզում եմ ուշադրություն հրավիրել այն փաստին, որ այս անձանց մեծ մասը հատկապես Հայաստան է տեղահանվել 3 եւ անցյալ օրը, այս գիշեր նույնպես այդ թիվը շարունակել է աճել, Ընդհանուր առմամբ, եթե առաջին 2 օրերի ընթացքում սեպտեմբերի 24-ին եւ 25-ին հանրագումարով տեղահանվել էին 7500 եւ 1500 ընդհանուր թվով 9000 մարդ, ապա միայն ամսի 26-ին տեղահանվածների քանակը 22800 է եղել, իսկ 3 26600. Այս գիշեր ժամը 12-ից մինչև առավոտյան ժամը 10-ը տեղահանվածների քանակը կազմել է 8100 Եվ այդ անձանց քանակը չի նվազում, այսինքն ինտենսիվությունը, որով նրանք շարունակում են անցնել, անցակետը շարունակում է մնալ նույնը։ Մեկ հանգամանքի վրա նույնպես ուշադրություն եմ ուզում հրավիրել, մենք իհարկե աշխատում ենք այն անձանց նույնականացնել, ովքեր այդ պահին անմիջապես որևէ կարիքի անհրաժեշտությամբ դիմում են մեր պատկան մարմիններին, մենք Գորիսում և Վայքում ստեղծել ենք մեծ կետեր, որոնք տեղավորման հարցերի ուղիղ 24 ժամյա ռեժիմով աշխատանքներ են տանում, ունենք նաև օպերատիվ տվյալներ, թե այս օրերի ընթացքում տարբեր մարզերում մեր աջակցությամբ օթևան գծած անձանց քանակը որքան է, դրանց քանակը այս պահի դրությամբ 11000-ին մոտ է, ընդ որում բաշխվածությունը մարզերի միջև գրեթե նույնն է, եթե կամ որոշ քանակով ավել են, օրինակ Կոտայքում, Սյունիքում, Օթևան գտած անձանց քանակը նրանք այլ մարզերում բաշխված են առավել հավասարապես։ Մենք բնականաբար երկու հանգամանքի եմ ուզում ուշադրություն հրավիրել և խնդրել նաև, որ տեղահանված մեր քույրերը և եղբայրները որոշակի ըմբռնումով վերաբերեն այն իրավիճակին, որ գուցե ոչ բոլորին են միաժամանակ առաջարկվում այն պայմանները, որ իրենց համար նախընտրելի կհամարվեն։ Այս մեծ հոսքի պայմաններում շատ դժվար է լինում այդպիսի օպերատիվ կառավարումը, կխնդրեմ, որ հատկապես այս օրերին ինչ որ առաջարկում է, դա ընդունենք որպես տրված հնարավորություն և օրվա խնդիրը կարգավորենք, մենք առաջիկայում իհարկե նախատեսում ենք տարբեր գործիքներով, նաև աջակցության գործիքներով գտնել այն նախընտրելի եղանակները, որոնք տարբեր մարդկանց կարիքներին առավել համապատասխան կլինեն։ Դրանք մի դեպքում կարող են լինել զբաղվածության առաջարկներով ուղեկցվող, մեկ այլ դեպքում այլ չափանիշներով ուղղորդվող, բայց մենք այդ լուծումները պարոն վարչապետ կարճ ժամանակում, կարծում եմ, երբ որ այս առաջին կարևոր խնդիրը կլուծենք, Օթևանով ապահովելու խնդիրը, արդեն կանդրադառնանք նաև մնացած կարիքներին ըստ անհրաժեշտության անդրադառնալը։ Եվս մեկ հանգամանք եմ ուզում առանձնացնել, մենք տեղեկացված ենք Ղարաբաղում մեր գործընկերներից, որ բավական մեծ թվով մարդիկ կան, ովքեր սեփական տրանսպորտային միջոցներ չունենալու պատճառով դեռևս գտնվում են Ստեփանակերտում, Եվ ունենք պայմանավորվածություն, որ այդ անձանց կաջակցենք համապատասխան ավտոբուսներ տրամադրելով, արդեն մեր կողմից Գորիսում մոբիլիզացված են 35 մեծ տարողությամբ ավտոբուսներ, որոնք դեռևս չեն շարժվում դեպի Ստեփանակերտ, ռուս խաղաղապահների հետ համաձայնություն կա, որ ուղեկցությունը կապահովեն, բայց սպասում ենք, որպեսզի ճանապարհի ծանրաբեռնվածությունը փոքրիչ թեթևանա, որ կարողանանք այդ տեղափոխությունը նույնպես կազմակերպել այն անձանց համար, ովքեր դեռևս Ստեփանակերտում են։ Երևի ինչի ենք մենք դեռևս մի հապաղում, որովհետև ճանապարհին միջին հաշվով մինչև 3-3-ը ուշ միջին մեքենան, որ հասնում էր դեպի Կորնիձորի անցակետ, ճանապարհին է եղել 30-35 ժամ։ Եթե մենք հիմա այդ ավտոբուսները ուղղորդենք դեպի Ստեփանակերտ, նրանք հերթի վերջում ստիպված կլինեն ավելի քան 12 ժամ գտնվել այդտեղ, սպասում ենք մի քիչ երթևեկությունը ավելի թեթևանա, որ այդ անցումը կատարվի, և մեկ անգամով հնարավոր չի լինելու այդ ամբողջը կազմակերպել, երևի 2 անգամ պետք է այդ տեղափոխությունը արվի, 2 մասից պետք է այդ տեղափոխությունը արվի, դա է նաև պատճառը, որ փորձում ենք ըստ էության որոշակի թեթևություն առաջանա ճանապարհին, որ կարողանանք դա արագ կազմակերպել։ Պարոն վարչապետ, եւս մեկ հանգամանք ուզում եմ այս առիթը օգտագործելով բարձրաձայնել, շատ են մեզ դիմում ինչպես քաղաքացիներ, այնպես մասնավոր կազմակերպություններ, խնդրելով նաև ուղղորդել, թե ինչպես կարող ենք մենք
իրենց կողմից աջակցությունը հասցեավորել դեպի տեղահանված անձանց կարիքներին սպասարկող մեր գործողություններ։ Մենք այսօր ֆինանսների նախարարի հետ պայմանավորվել ենք, որ օրվա ընթացքում գանձապետական նվիրաբերության հաշիվ բացված կլինի եւ այդ դրա վերաբերյալ տեղեկատվությունը կհրապարակվի նախարարության կայքում, հետեւաբար բոլոր այն կազմակերպություններին, որոնք ցանկանում են իրենց ֆինանսական աջակցությունը ցուցաբերել, այդ տեղեկատվությունը հասանելի կլինի եւ մենք նախապես հայտարարված կարգով նաեւ պարբերաբար հաշվետվություններ կտարածենք, թե այդ միջոցները ինչպես են եղել օգտագործված։ Բոլոր մարզերում բացված են կենտրոններ, որոնք մեր հումանիտար կենտրոնի համակարգմամբ գործում են մարդկանց մոտ առաջացող հարցերը հասկանալու և դրանց լուծումներ տալու ուղղությամբ։ Մարզպետարանները տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի համակարգմամբ այդ աշխատանքը տանում են 24 ժամյա ռեժիմով։ Ես կխնդրեմ, որ պարոն Սանոսյանը որոշման հրամասներ լրացնի այս հարցին, և հետո, եթե հարցեր առաջանան, դրանց մասին նույնպես լրացուցիչ պարզաբանումներ կտամ։